Նմանների կաբացականներ մեր կյանքում շատ է արվել, բայց այսօր դա մի տեսակ ավելի հանդիսավոր է հնչում։ Վերջապես գնում ենք տեսնելու։ Ես իմ պապի, ընկերուհիս իր պապի ու տատի, մի խոսքով մեր մեջ չկա մեկը, որ իր նախնիները կարոտով պատմած չլինեն հայրենի Մուշի, Սասունի, Արդահանի, Վանի, Էրզրումի, Ալաշկերտի մասին։ Առաջին կանգառը Վրաստանի սահմանին էր։ Մենք գտնվենք ուրեմն Չավախքի մուտքին, Բոգդանովայի շրջանի մեջ։ Առաջին հանքրվանը մենք արդեն հաջողությամբ ավարտեցինք։ Երկար փորձություն ունեցանք սահմաններում վրա, որովհետև պետք է հայական սահման անցնեինք, հետո վրացական սահմանը։ Թշմախտաբար վրացական սահմանը շատ թյուրին չեղավ անցնելը, որը որոշ դժվարություններ ունեցանք։ Եվ այդ դժվարությունները հաղթահարել է, երբ որ հոս ասանք այս բնության քեղեցիկ քրգի մեջ, եւ ուզեցինք գիտնել, որ այս լճին անունը ինչ է, եւ պիտի ուզեմ, որ անգամ նորեն հիշեցնե։ Մադաթապա, ուրեմն աստիճը կգոչվի Մադաթապա, Չավախքի մուտքին, Բոգդանովայի շրջանի մեջ, բայց որովհետև երկար փորձությունները եւ դժվարությունները անցանք, խումբ համացանեցա, միացանությամբ կվերգեց այս լիճը գոչել Փրկության լիճ, փրկված ենք այդ սահմաններու դաղդուկեն, հետևաբար հիմա խումբը պատրաստ է ուղևորությունը շարունակելու, հասնելու համար ախալքալակ, կուրմեզի կսպասեմ մեր ընկերները, եւ քիշերելու ախալքալակ, եւ վաղը առավոտ ախալքալակին արդեն կմեկնենք ախալցխը, եվ ախալցխային գանցնենք Բոսովի ճամփով Արդահան։ Ախալքալակում տեսանք բազմաթիվ հայկական տներ։ Մեր ազգակիցներն այստեղ ապրում են սոցիալական ծանր պայմաններում։ Որպես անցորդ, մեզ ծանր թվաց ճանապարհների խնդիրը։ Չես հասկանում միթե որևէ պետական հոգատություն չկա այս հողի նկատմամբ։ Այստեղ սահմանից մինչև Ախալքալակ ճանապարհի վրա մենք ծախսեցինք ճիշտ այնքան ժամանակ, որքան ծախսել էինք Գյումրիից մինչև սահման նորմալ հարմարավետ երթևեկելով, կամ գուցե մեզ այդպես թվաց։ Ախալքալակում մենք եղանք եկեղեցու բակում, որ կանգնեցված է Կարապետ արքեպիսկոպոս Բագրատունու արձանը։ Տեսանք նաև Դերենիկ Դեմրճյանի հուշարձանը։ Ափսոս չունեինք շատ ժամանակ զբոսնելու։ Թուրքիայի սահմանագծին չփորձեցինք նկարահանում կատարել, խուսափելով ավելորդ բարդություններից, չգիտեմ ճիշտ վարվեցինք։ Բանն այն էր, որ մեր ճանապարհորդության հենց սկզբում Արևմտյան Հայաստանի տարածքով մեզ ուղեկցում էին թուրք ոստիկաններ։ Թուրքական իշխանությունների կարծիքով այդպես էին վարվել մեր անվտանգության համար։ Հավանաբար նրանց փաստարկը մոտ էր իրականությանը, սակայն կար մեկ իրողություն ևս՝ ոստիկանները մեզ նկարահանում էին։ Հիմնականի մեջ կսկսենք Գարսեն, որովհետև Գարսը մեծ նշանակություն ունի թե պատմականորեն և թե մանավանդ վերջին 100-150 տարիներու մեր հեղափոխական ազգային ազգական պայքարի պատմության մեջ։ Եվ այսօր առաջին առիթով Արաքելոց
եգեսվո գողքին ենք, որ եգը սկսինք մեր ուղևորությունը, ասկի հետ պիտի այցելենք պերտը, գամուրջը, պիտի փորձենք քաղաքի մեջ մանկալ գտնելու համար հայական հետքերը այս քաղաքի մեջ, ինչպես նաև արդ պիտի ունենք այցելելու Եղիշե Չարենցի դունը, գզարկանա այն միտքը, որ մեր այստեղ ներգայությունը ինքնին այն ապացույցն է, որ մեզի համար արևմտյան Հայաստանը գործված թատ չէ, մեզի համար արևմտյան Հայաստանը գործված հող չէ, երբ որ մենք կուքանք մեր ժառանգությունը եւ մեր արմատները փնտրելու այստեղ, այդ մեը կնշանակի մեր հոգիներում մեջ մենք արդեն այդ հաղթանակը նվաճել ենք։ Կարսի միջնաբերդում, որտեղից երևում է քաղաքի ամենապատկերը, նոր քաղաքը եւ հին քաղաքի որոշ թաղամասեր։ Շատ քիչ բան է պահպանվել հայկական Կարսից, առաքելոց եկեղեցին կամ այս տաճարը, ինչպես նաեւ հայկական թաղամասերի ավերակներ, հայկական տների ավերակներ, Վարդանի կամուրջը, հինը ռուսական կամուրջը եւ պաշտպանական շինությունների որոշ մասեր։ Կարս, ես այստեղ մտովի զրույցի բռնվեցի պապիս հետ։ Եվ գիտեք ինչ կասեի պապին։ Պապ, կարսում եմ, ընկերներիս հետ փնտրում եմ հայի հետքեր եւ հայկական նշխարներ։ Դու ինձ պատմել ես կարսեցի քո ընկերների մասին։ Կարսից պապի գնում ենք Էրզրում, Կարին։ Սա արդեն ընկերուհուս նախնիների հայրենիքն է։ Մեր ընկերը Թաթուլը քաջատեղյակ է երբեմնի հայկական այս քաղաքի պատմությանը։ Թաթուլին իր պապն է պատմել, որ Էրզրումը երբեմնի ոչ միայն հայկական հզոր առևտրական քաղաք էր, այլ մշակութային կենտրոն, բայց այս քաղաքն էլ ունեցավ նույն ճակատագիրը, ինչ մյուսները. թույլ չտվեցին զարգացում ապրի, ավելի ճիշտ հայկական մնում։ Հանդիս Սերներ երկի հերոսը Արամ Արամյանը, որ Քերարտի ժողքին հետ փանդարգված էր Էրզրումի փանդի մեջ, դարիներ ետ, որոշ ժամանակ ետ Քերարտի ժողք գաչողի փանդեն դուրս գա, բայց Արամ Արամյանը ասի գմնա փանդի մեջ։ Հետևաբար այսօր Արամ Արամյանի գլխավոր բարձրացվելու ամյակն է նաև, որ մենք կնշենք, շատ դարօրինակ զուգակցությամբ համընկնեցավ մեր այցելության։ Այսօր օգոստոսի 8-ն է, այսինքն վաղը իր ամյակը կլրանա գլխավոր բարձրացվելու։ Երկար ճանապարհ դեռ պիտի անցնենք։ Հավատում եմ, պապ, որ ուղեկցում ես ինձ, հետս ես։ Այստեղից գնում ենք Բինգյոլ, հետո Մուշ, քո հայրենիքը, պապ։ Մուշում մի թուրքի հանդիպեցինք, որ կիսաձայն շշնջաց, թե իր պապն էլ հայ է եղել։ Ինքն է այդ մասին ասել, բայց ինչ է պատմել, չհասած։ Ինչ է պատմել, չհասած։
Այժմ գտնվենք ուրեմն Մշո Սուրբ Կարապետ բանկի ավերակներում մեջ։ Ինչպես քիչ առաջ մեր բոլոր ընկերները, ընկերուհիները դեսան, Մշո Սուրբ Կարապետ բանկի եկեղեցին ընդհանրապես բան չի մնացած, առասարակ բանկի համալիրեն շատ բան չի մնացած, ինչ որ մենք այստեղ մեզ հետ բերած էինք Սուրբ Կարապետ բանկի համայնաբատկերը ներկայացնող այս նկարը, ուրեմն այս նկարը երբ կփախտադրենք այսօրվա այս ավերակներուն հետ, ընդհանրապես ոչինչ մնացած է, մնացած է միայն այս բադը, այդ երկու փոքր գարույցները և ավելի անգոմ բարիսպի մեկ հատված միայն։ Իսկ ամենաողբերգական բաժին այն է, որ այս սրբադաշտ կարերուն, քանդակներուն, խոյակներուն և խաչքարերուն ջագարակիր եղած է այն, որ դեղի բնակիչ քյուրդերը իրենց բնակարանները կառուցած են եկեղեցու սրբադաշտ կարերով, և երբ բադերը կտեսնենք յուրականչուրի բնակարանին, այս խրճիթներուն, այս դնակներուն, յուրականչուր բադի վրա խաչքարումը, յուրականչուր բադի վրա զարդանաշխմը, քանդակումը, և զարմանալիորեն իրենց կողմի անդարբերություն կա, որովհետև իրենք այդ բոլորին արժեքը չեն գիտեր, այն ինչ որ պատմական և մշակութային և հոգևոր արժեք կներկայացնի մեզ համար։ Սուրբ Կարապետը լավ է, որ չտեսար պապի, այնինչ այստեղ տեսանք վայրագություն է։ Քուրդ երեխաները հետաքրքրությունից, թե չգիտես ինչից, մեր վառած մոմերն անմիջապես թռցրին։ Գրեթե մեկ դար է այս պատերը մոմ չեն տեսած, ժամերգություն չեն տեսած, ավելի ճիշտ այնինչ մնացել է երբեմնի Սուրբ Կարապետ վանքի պատերից։ Այժմ գտնվենք Մշո Դաշտի մեջ, Սուլուխի կամուրջի մոտ։ Այս կամուրջը մեր պատմության մեջ կարելի է ասել, որ հուշարձանման է այսօր, որ կվկայի է Քևոր Չավուշի նահատակության մասին և այն գրիվի մասին, որ դեղ ունեցավ այստեղ, Սուլուխի նշանավոր գրիվը, որ ճակատագրական եղավ Քևոր Չավուշին համար։ Ուրեմն, եթե կամուրջը այս է, Սուլուխի կամուրջը, շատ հավանաբար այն քյուղը, որ մեր ֆեդայիները ապաստանած էին, պետք է ավելի այն կողմը լա։ Ուրեմն հիմնականի մեջ թիրքերը այնտեղ էին, Ռուպենի թիրքը, Քևորքի թիրքը, և այստեղ քանի մի ֆեդայիներ գործեին պաշտպանել գամուրջը, որպեսզի զորքը չկարանա գամուրջը անցնել։ Սակայն թշպախտաբար կարելի չեղավ այդիկ տպաշտպանությունը մինչև գիշեր երկարել, որպեսզի գիշերվա մեջ մեր ֆեդայիները առիթ ունենային խույս տալու և մութի մեջ անհայտանալու։ Եվ այդ մեկը պատճառ դարձա, որ Քևոր Չավուշը նահատակվի այստեղ, և այս գամուրջը, որ մենք այսօր գայցելենք, իբրև վկայարան, իբրև հուշարձան կարելի է դիտել, որ կվկայի Սուլուխի գրիվի մասին և այն բոլոր հերոսներու մասին, որոնք ինգան իրենց հայրենիքի պաշտպանության համար այս վայրերու մեջ։ Ընդհանրապես մենք կարող ենք այստեղ երկար խոսել, երկար փաստադրել այդ փոքր գրվի մանրամասները, սակայն թշպախտաբար մեզ տրել այնպիսի իրականության մեջ, որ մենք պետք է քիչ խոսինք և զուսպ խոսինք։ Այս մեկը շատ բան կսե հավանաբար այս երիզը տեսնողներուն, այս վիդեոն անոնք, որոնք մի դիտեն, շատ բան կհասկան ինչի մասին կխոսինք, բայց այսուհանդերձ մենք լավ կսկանք, և այս ուղևորությունը նույն հավատքով, նույն կամքով և խանդավառությամբ պիտի շարունակենք։ Մշո Դաշտի մեջ Գոդոյի հաջին կար, որ կգործեր, և Գոդոյի հաջին հետևյալ ծրագիրը կգազմե և կներկայացնե ֆեդայիներու պատասխանատուներուն, այնադեն
Kevor Çavuş'un ev antrenigin var hedebiyalne. Titmamp masna var. Fedayenerge partizanan vatsun okuyor. Ay svanka. Arakero svanki meçgayın naev karasun oki. Hoke voraganer, vorper, voron konga breyin yev aşkadoğuner. Bura mentamen tipi modavar ve sayruri gazdi. Yev titmamp masna var. Fedayenere deyak gıbayen Türk garabarutyan var irenk hosen. Yev garabarutun uka hıska zor kovma. Yerek at oğak gaz mı? Mesela poğaç arakilos vankin çorç gomu yerek oğak gaz mı bi? Zor keru. Yev noyemper amis ne? Pavagan partzer çün havak bazayız lernerun vora. Yev gariv gıskısı fedayenerun yev panagin miçev. Merinere gudan yergu zoh. Aki metsiyov Türk zimborner gönerdin. Yev gıskısı panak sütyun. Garavarutyan yev fedayenerun miçev. Orbesi fedayenere hansınavin. Yev fedayenere banç gıner gayetsinen. Vorbet ki hayagan kavarnurum aç pırnutunlara genan, paranor okumlara lan, pandere tırbaz fedayiner azad artsak bi. Anşuş Türk karabarutuna çi hamat saynir. Yevnü nisgete hamat saynir, kiden vor gıhapen zirek, vorbesi tserpa galen. Asira bi caya gışarunak bi. Yev kişer mi fedayinere, yegeretsagani cerma kakus nere gağak bi. Yev kişerov gamats mı, gısahin, yev turs gelen, vanki metsikelomi enat karasun hokim. Hoke voraganlara, vorpere, aşkado Zeruninere. Yevine kamas mı gıpakın? Yev zor ki var başarar ze gidesine mart turskuka. Mikanen kamep var ki porsen hartsinen var ove ki var çavuşa inksin ki laftır keren ki der. İnksin ki var bes Türk ıspa gönder gelsine. Yev gise bir kere ki suken var zimbornere cişt keseren. Yev mek jamverç var yürenk pabagana soren antazeyin. İç var hastayın var gidesine. Mek jamverç var yerek oğaga gıdrazeyin başarman. Ulan fedayenere heran alem verç zor ki nor gantatana or fedayenere pakaz önertin çigan. Yivan poğut yas kovzoğutuyan nebadagı joğurtin vokin parçasınel. Timatragan utuyan vokin parçasınel. Ev joğurtin eser var dagavin mer timatragan utuyan vokin çeyen çıvaz. Mek dagavin ge timatren ki fedayenere çen voçin çasaz. Երեք հազար մետր բարձրացանք դեպի Մշու Առաքելոց վանք, որտեղ հիմա ենք գտնվում։ Մենք բոլորս հիմա ներկա ենք մշակութային այն եղերնի հետևանքներին, որ գործել են թուրք ոճրագործները։ Շատ ոգևորված, շատ մարտական ենք տրամադրված, որովհետև նայելով այս ավերակները մենք գիտակցում ենք, որ դեռ շատ անելիքներ ունենք ու ես վստահ եմ, որ մենք կանենք։ Մշու Առաքելոց վանք բարձրանալու համար քայլեցինք երկար, ժամանակ կար մտորելու։ Բարձր է ծովի մակերևույթից մոտ 3000 մետր, գուցե դա է պատճառը, որ փոքրինչ ավելի լավ է պահպանված։ Ավելի ճիշտ ինքներս մեզ մխիթարում ենք պապի, Սուրբ Կարապետը տեսնելուց հետո։ Հացեկած գյուղ, Մեսրոպ Մաշտոցի ծննդավայրը։ Երբեք չէի մտածի, որ գյուղը մնացած կլինի նույն մի հարկանի հողի տներով, ինչպիսին եղել է դեռ ուսուցչի ժամանակներում։ Ասենք ով պետք է շենացներ որ։ Այժմ գտնվինք ուրեմն Դարոն աշխարի Հացեկած գյուղի մեջ։ Ուրձնածը մեր պատմության և մեր ժողովրդի մեծակույն զավակները մեկը, Մեսրոպ Մաշտոցը, որ հեղինակն է հայոց քրերուն։ Այսօր մեզ հետ բերած ենք նաև հայ քրերու պատկերը։ Ճիշտ այն քյուղի մեջ, որ այս երկրի հարազատ զավակը իր ժողովրդի հավերժության փանալին կդավ։ Մեզ հետ այն զենքը,
որ թեգուս Փռնոթյան, թեգուս Սարածանքի դարիներուն հայ մայրերը, հայ հայրերը իրենց զավակներուն փոխանցած են այս քիրերը, որոնք մեզ բաց են հայ։ Եթե մենք երակույն տրոշակով գրեսենք հայ ժողովրդի pedagogan խորհրդանիշը, հոգեմտավոր մեր խորհրդանիշը, հոգեմտավոր մեր տրոշակը, մեր քիրերն են, որոնք չեն գնալ հաղթել մեր բոլոր ճշնամիները միասին գումարած։ Ախլատում ենք, պապ, այսօր էլ հետս ես, չէ։ Երեկ առաքելուց վանքում այն ոգևորությունն ու մարտական ոգին, որ ապրեցինք միասին, այսօր էլ եմ ուզում զգալ։ Հիշում ես, որ փոքր էի, ասում էիր, սոսեի նման քաչ, հայրենասեր ու հավատարիմ եղիր, պատմում էիր սերո պաղպիրի մասին, երբեք չէի կարծում, որ ես կլինեմ սերո պաղպիրի ծննդավայրում։ Վանեցու արմատներ ունեցող մեր ընկերուհին ամենից անհամբերն էր, տեսնելու համար Վանը, պատկերացնելու համար հերոսամարտը, որտեղի է ունեցել այստեղ։ Շարունակիր մեզ ուղեկցել, պապի, մենք բոլորս էլ քո թոռներն ենք։ Վանաբերտ, անարիկ է Վանաբերտը, չէին կարող ավիրել։ Գտնվինք Վանի հերթի պարսունքներում վրա, որ մեր վար այսկե ներքև գերևի հին Վանը կամ Այկեստանը, հայական թաղամասերը, որոնք իստ ես ժայրել են ավելի վարեղած են, ուր ավերակ ուներու հետքեր դագավի մինչև հիմա գարելի է դեսնել և ստայն պոլորը պորսեսիք նգարել այդ պոլորը։
Պարագավանքում ընկերներս Խրիմյան հայրիկի երգը երգելու ուխտ էին արել։ Երբեմնի մշակութային ու մտավորական այս կենտրոնից մնացել են միայն պատերը։ Չարաչ մենք Վան քաղաքեն ճամփայանք եւ բարձրացանք դեպի Վարակավանք եւ այժմ գտնվենք Վարակավանքի գամարներուն ներքև։ Ինչպես կտեսնեք, գիսաբեր վիճակի մեջ է այն վանքը, ուր մեր նախահայրերը այստեղ ապրած են, ստեղծագործած են, իրենց աղոթքը բարձրացած են առաջված եւ մեր ժողովրդի հոգեմտավոր ցանկի մեջ մեծ թերագդարություն ունեցող Գերտագանի մշակութային գետրոն եղած այս վանքը։ Հիմնականի մեջ այստեղ ապրած եւ ստեղծագործած է Խրիմյան հայրիկը։ Նշանավոր իր արձիվասպորագանի թերթերադարագած այստեղ են ժողովրդի մեջ ասկային գիտակցության հայրենասիրական սկացումներու եւ նաեւ իր ինքնության համար պայքարելու այդ վճռականությունը փոխանցած է մեր ժողովրդին։ Քիչ հետ մենք Եգեսո մուտքին բիդի մադաղն ենք եւ մադաղը մեր նախահայրերու հիշատակին համար, բայց այստեղ կան այս գամարներուն դակը գտնվինք, քանի մը ընկերներու ցանկություններ, որ այս գամարներուն դակ մենք հնչեցնենք Խրիմյան հայրիկին նվիրված եկել է քարուն երգը եւ փորձենք վեր ապրիլ մեր նախահայրերուն այն հիշատակը, այն պատգամը, որուն համար մենք գտնվինք այստեղ, որոն համար ուղևորության լազենք թե՛ արմատյան Հայաստան։ Շողեր աղը ունի իր հետ։ Ընկերազնավորը աղը գերցնել է գանտերանի մեջ մադարին։ Ընկեր Գրիգորը մադարը գնացել։ Մեր ընկերուհի շողերը հորը խոստացել էր նրա նախնի կրթավայրում մատաղ անել։ Աղն իր հետ բերել էր։ Ամեն դեպքում փորձեցինք շարականներով սրբացնել այն։ Սրբեցի աղս այս նշանակ, Սուրբ խաչիս և Սուրբ ավե դարանակ, Եվ ավուրը շնորի համանքոր, Եվ որդվո, Եվ որդկույ սրբով, Այս մեր միշտ է հավիտյան ծարի դեմից, Ամեն, Հալելույա, Հալելույա, Հալելույա,
Բանա աղթամար կղզու տաճարը պետք է տեսնենք։ Նորոգում են Սուրբ Խաչի եկեղեցին։ Նորոգում են թուրքերը, նույն ազգի ներկայացուցիչները, որոնց թողտվությամբ ավիրվել են մյուս կոթողները, զբոսաշրջության իրենց բիզնեսը զարգացնելու համար։ Գիտեմ, նոր բառը քեզ համար, պապի, բայց երևի նորություն չէ, որ հայ ճարտարապետները կարող էին հեշտությամբ խաբվել ու տալ նորոգման աշխատանքներին չմասնակցելու իրենց համաձայնությունը։ Խաբվելն էլ դեռ հարցական է։ Նույն օրերին նրանք Ստամբուլ էին այցելել։ Արդյունքում Սուրբ Խաչը մնացել է անտեր։ Եթե նախկինում բռնությամբ էին ավերում, հիմա էլ նորոգման պատրվակով ամեն հայկականը թողնում են սալահատակի տակ։ Գայլին ոչխարի գլխին պահակ են կանգնեցրել, պապ, ով է Տերը։
Banalıcı axtamar gözlüyüm vəra. İlaçım gəlsələnk Surtaç Dacarı. Yergər Bicapanı tünlərə yev, Bicamanı tünlərə yev. Kazif Hamad Sənəsən yergi okuyor tüldər var məkkarın nərs bütlər. Dünger çivanin etmək nərs mədən. Sən o gəlsələri barabə, himnəqəni mək işbəs o batmaqan yegəsinəri gəmətnə qədbəs tadar gənərsi. Bəs Norakudən aşqaranklərə var Türkiyərə İrən kıslansınazın. Dışbaq da var, ayın bir sinçen var Masnak İlagan. Yev har gəgə sokazı tünü gınzayvi əs Norakudunları unfatsın. İnş var nərsə desən, Kampoş Kerinə, Hadagı, əsqisazın Nor Karırov, Jamanagis Nor Karırov, Havasar, Gərzək Noragarı üç dünə, etbəs Nor Karırov zatsgəl. İskamına dəkhur pajin anı gəyər var, İnş ol ketnen xaçkar kıdazın, gam kantak kıdazın. Ul var badi meç barab diye mi kıdazın? Matutazın badi meç. Voyeve sevab çi hamank nir adam porç sevab olmayın gam. Adam porç cardara bedegan horin vatskin voyas dacari herinak nere iner ortarun kıdazın. Tuk kıtlevik ayn gersi imra Vornev garantçivi merberçin, hayru hayru sundarin eru, asken azıraklegan, hevapoğagan, batmagan jamara gajırçanin. Aynı gizliğin vera vortu kıkıtlılık, yegeren kevor çavuşa, gomsa, aram manukyana, rupena, malkası, neysek, iner ortar, surpaç dacarı. Yegan kasak minçev asken azıraklegan baykari şırçan, yevay sor, aspololin dirutunun elu, batkamo ve vormen gazetegen gepajdivink, Yertalu yev baykarlu amar ais polori sırpakrumin yev bahbanu can amar.
իսկ այ խցկոնք գնալ չէինք ծրագրել։ Քուրթ երկու երիտասարդի պարզապես գումար վաստակել է պետք ու խորհրդավոր առանց բացատրելու թե ինչ վանք են ուզում մեզ ցույց տալ, գումարի դիմաց մեզ ուղեկցում են։ 1 կամ 2 կիլոմետր հեռավորություն մնա եւ ուղագի ցիկ ծորը, որ պետք է լրի ներքև իջնենք, որպեսզի գարնանք եկեղեցին դեսնել։ Բոլորից ցանկություն անի գալ, որ արգաձախնդրություն մնանք, քանի մինչեւ հոս է գածենք, 2 կիլոմետր եւս ծորը իջնենք եւ եկեղեցին նկարենք։ Վավերակրական արժեք ունին այդ նկարները։ Անաս որոնց դրամատությունները դեղն է եւ ուժը դեղն է, այս արգաձախնդրության պիտի երթանք։ Պատրաստ ենք։ Այո։ Ով երթագո։ Բոլորս գնացինք։ Մենք գտնվում ենք Խցկոնքի վանական համալիրի շրջակայքում։ Վանքը կառուցվել է 9-12-րդ դարերում, ունեցել է 5 եկեղեցիներ, որոնցից այժմ կան գունը միայն մեկը։ Ցավոք սրտի, մինչև 60-ական թվականներին թուրքական բանակի զորավարժությունների նաև պայթեցումների հետևանքով այսօր կան գունչ 4 եկեղեցիներ։ Մոտենում ենք արդեն Արևելյան Հայաստանին։ Մոտ ենք, մի գետ է բաժանում ու դրանով, պապ ջան, ասված է այն ամենն, ինչ դու ինձ պատմել ես ամենից շատ։ Այսօր էլ, պապ, երբ դու ուղեկցում ես ինձ Անի, ես քեզ եւս մեկ անգամ խոստանում եմ, որ դստերս անուն Նանի կդնեմ, բայց նա կտեսնի Անին ազատագրված, վստահ եմ։ Առաջ մուտք կորձեցինք Անիի բարիսուներն ներս եւ այժմ գտնվինք Անիի մայրդաջարի գամարներուն տակ, գիսավեր, որում կմպետը քանթված է, որում բադերը գիսականտ վիճակի մեջ են, սակայն գամարները դակամին գանքուն կմնան։ Եվ այսօր մեր ժողովրդի եւ մեր եկեղեցվո դոնացույցի մեջ Սուրբ Աստվածածնի դոնն է, եւ դարօրինակ զուգակատիպությամբ այսօր հոս ենք եւ գիրակի առավոտ է։ Օգոստոս 14, 2005, Անիի
մարդաճարի գամարներուն դագենք, Սուրբ Աստվածածնա դոնն է, եւ որոշեցինք, որ այս օրը նաեւ նշենք մեր ժողովրդի ավանդական գարքով, խաղողի օրհնությամբ, ինչպես կտեսնեք խորանին վրա այստեղ մեր առջև դրածենք խաղողը, դրածենք նաեւ ջուրը, եւ ճիշտ է, հոգեորականներ չկան մեզ հետ, սակայն յուրաքանչյուր հայ իր օքի խորքի մեջ այն իր նախահայրերուն հավատքը որ կգրե, այդ հավատքով զորացած մենք այստեղ այդ աղոթքը պիտի բարձրացնենք։ Օրնեցի ես զրպեցից խաղողս այս նշանակ, Սուրբ Խաչիս և Սուրբ Ավետար անաց և ավուրը շնորի, համբանքոր և որդո և օգույն սրբո, բաժմ է միշտ և հավիտյան ծավի ենից, ամեն, ալելույա, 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 որնեցի և սրպեցից խաղողս այս նշանակ, Սուրբ Խաչիս և Սուրբ Ավետար անաց և ավուրը շնորի, համբանքոր և որդո և օգույն սրբո, բաժմ է միշտ և հավիտյան ծավի ենից, ամեն, ալելույա, ալելույա, ալելույա. Մարիա անունով ծերանաս։ Որ լավ պիտի գծայնացենք, մենք բայց չի լինի։ Գյուտ, լավ պիտի կանայի դվեր։ Ասի օրդված չուրը կմեցեք։ So we are very overwhelmed, from this place here. What do you think about the ceremony or the prayers that we? It was great because you know I'm a priest in the Lutheran Church. Oh, you are. So it was very great to have on Sunday morning a service here. Բոլորը շատ ոգևորված ենք։ Հրաշալի էր աղոթել լուսավորչական եկեղեցում, մասնակցել ձեր հատուկ խաղողորնեքի արարողությանը։ Աստված պահի անին։ Thank you very much. Great. Thanks for sharing with us your thoughts. Okay. Thank you. Thank you. And good and safe journey. You too. Enjoy your visit. Thank you. And just remember, this is historical Armenia. Those churches, the supporters that you see. Շնորհակալ եմ բարի խոսքերի համար. Ուզում եմ հիշեցնել միայն, որ դուք այժմ պատմական Հայաստանում եք։ Ինչ տեսնում եք այստեղ, հայկական քաղաքակրթությունը։ Thank you and God bless you. Thanks for everybody. Այսօր օգոստոս ամսուն 14-ն է, մեր քրիստոնեական օրացույցի մեջ գտնենք մենք այսօր Սուրբ Աստվածածին, Սուրբ Մարիամի դոնը։ Ուրեմն նախ կշնորհեմ բոլոր Մարիաները եւ Մարիամները իրենց անունով ապրին։ Ինչպես աշխարհի 4 կողմերը այսօր խաղորդնեք կնեն մեր խաղուտները, դարձյալ մենք եւս հոս անի ավերակներու մեջ Սուրբ Աստվածածնի մայր դաջարի մեջ գադարացինք այդ օրհներքը։ Շատ զգացված ենք բոլորս, շատ հիանալի բաղմն էր։ Մի քանի հարյուր մետր գտնվինք մեր Հայաստանեն և մենք կարողացանք մեր ավանդությունը հոս եւս գադարել։ Շատ ուրախ եմ, որ ներգայի այս պահուն և գուսամ, որ ուրիշներ ալ ինձի պես բախտավոր կլան և առիթ ունենան քալու և ասանք անմահ բայեր ապրելու։ Ջիվանն էլ գա։ Երկու, կաթի ծիեցի։ Երկու ջիվան ջան, երկու։ Ներ